Ակրոպո ընկերությունների կոնցերն է, միություն է, որտեղ ներառված են տարբեր ոլորտների, տարբեր բնագավառների կազմակերպություններ, այդ թվում Կլայկը, Կլայկ Professional-ը, Ակվատեք, Ջրաշխար, Արաքս Թռչնաֆաբրիկա և բազմաթիվ այլ կազմակերպություններ, Prime Hall, 10-ից 10, Blonder Garage Ջրատուն. Ընկերությունը ստեղծվել է 2000 թվականին, զարգացման պատմությունը սկսվել է Վիլաշին ընկերությունից, որը կառուցապատող ընկերությունը հետագայում կներկայացնենք որոշ ժամանակ անց, բացի դրանից Արաքս Թռչնաֆաբրիկան և հետագայում արդեն Կլայկը նրա հետագա քայլերն էին, որոնք հաջողությամբ մինչև այսօր քայլում են մեր հասարակության համընթաց։ Այսօր մեր հյուրընկալել են Մանթաշյանց ակումբի ներկայացուցիչները, բիզնես այցը այսօր մեզ մոտ ներկայացնելու են Կլայկ Professional-ը, ինչպես նաև պրեզենտացիայի միջոցով կներկայացնենք մեր ամբողջ գրուպի, ամբողջ կոնցերնի բոլոր բնագավառները, ինչպես նաև բիզնես և կոմերցիոն գործընկերային առաջարկներ, զեղչեր կներկայացնենք մեր մասնակիցներին։ Ընդհանրապես շատ ուրախալի է, որ ունենք այսպիսի գործընկերներ և Մանթաշյանի անդամ ընկերներ ունենք, որ նույն ոլորտում ենք աշխատում։ Բնականաբար շատ ուրախալի և հպարտանալու մեզ առիթ է տալիս, որ մեր գործընկերները նույնպես որակի վրա աշխատում են և փորձում են հայկական շուկային մատակարարել բարձր որակի, կահույք և տեխնիկա։ Այցելությունները շատ կարևոր են այնքանով, որ առաջին հերթին ծանոթանում ենք տվյալ բիզնեսի մշակույթին, որովհետև ամեն մի բիզնես իր առանձնահատուկ մշակութային ձևաչափ ունի, թե աշխատանքի, թե բիզնես միջավայրում ներկայանալու։ Բոլորիս կարծում եմ այն հնարավորությունն անձեռնում, որ ճանաչենք իրար փորձառությունից օգտվենք։ Իմ կարծիքով 21-րդ դարը այն դարը չի, որ ամեն մարդ պիտի զերոից անիվ հորինի։ Մենք պիտի իրար օգնելով, իրար թեփտիկուն կանգնելով փորձենք ընդհանուր գործը առաջ տանենք, և բիզնես ակումբը այս առիթն է մեզ տալիս, որ իրար հետ ծանոթանանք, համագործակցության եսրեր գտնենք, փորձի փոխանակում անենք և փորձենք ընդհանուր գործը առաջ տանենք։ Ուզենայի առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել X Group-ին հյուրընկալության համար և ինչի չէ նաև այսքան աշխատատեղ ստեղծելու մեր հայրենիքում։ Նման այցերը կարևոր են ոչ միայն մեր ընկերության համար, այլ նաև կարևոր են ընդհանուր մեր երկրի տնտեսության զարգացման համար, քանի որ գործընկերային կապեր ու հարաբերություններ են ստեղծվում, որը հետագայում արդեն տնտեսական աճի մեծ նախադրյալ է։